Համաշխարհային պոետների գինետունը բացված, ազգային կոլորիտն ու պոեզիայի մթնոլորտն ապահովված։ Իսկ այս ձեռնարկի մեղավորներն ամերիկացիներն են։ Հենց նրանք են իրականացրել հայ միասնության խաչ բարեգործական մշակութային կազմակերպության վաղեմի երազանքը։ Միացյալ Նահանգների դեսպանը կատակում է. Happy H միածին տեսահոլովակի լավագույն դրվագները կարելի է այստեղ նկարահանել։ Այս գինին նվեր եմ ստացել։ Այստեղ շատ երջանիկ պահեր ապրեցի։ Համոզված եմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի։ Շուրջ 27 տարի հայկական մշակույթը ներկայացնող և ազգային արվեստը տարածող կազմակերպությունը գինետնից բացի ևս երկու՝ գորգերի և կարպետների ցուցասրահ և մանկական պատկերասրահ է բացել։ Քառորդ դարը առաջ պատանեկան եռանդով սկսած Գրիգոր Մաչանենցի գործը այսօր իր պտուղներն է տալիս։ Հայկական համն ու հոտը զգալու համար այստեղ են գալիս աշխարհի տարբեր կողմերից։ Ինչպես Անդրանիկ զորավարն է ասել, երբ որ գլուխը գլորենք բարձին, մտածենք, այսօր ինչ արեցինք։ Հավատացողների առկայության դեպքում բոլոր երազանքներն էլ կատարվում են։ Այս դեպքում ոգևորողը Գրիգորի մայրն է եղել։ Այս խանդավառությունը, այս ուրախությունը, մարդկանց տրամադրությունը շատ ուրախալի էր։ Համադամասերներին վայել գինին ու համեղ ազգային խոհանոցը այստեղ կբերի բազմաթիվ տուրիստների։ Իսկ ընդունելությունից սկսած ու ճանապարհելուց վերջացրած անակնկալներն այստեղ անպակաս են։ Այստեղ այցելողները անտարբեր չեն կարող մնալ ազգային երգու պարի հանդեպ։ Այստեղ չպարելն ուղղակի անհնար է։ Կարեն Վարդանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական։